Եֆիրես կտրվեց այս կապի պատճառով, այն օրը հովալա թե իփնելիս Ղարաբաղցել եկումը։ Ուրեմն դիցա, պետք է ճշտենք, ինչի խաթր ենք մենք քանա դիմանում։ Եթե պետք է այն բանի խաթր դիմանանք, որ նորից սա ճանապարհը բացվի, այս երկու հատ շակալները էս սառանչան շարունակեն այս ամենը, ապա ես ասում եմ, ստեղ այունաթափվելու։ Տորո Բեն Վարդանյանը այդ քանա գիտակցի, ես դա հերուել եմ հասցրել, եթե ես նորից եմ ասում, եթե Ռուբեն Վարդանյանը եկել այստեղ ինչ որ ինչ ասում է, այն իրականացնի, ապա այդ առաջի հերթին պետք է այդ սառանչաներից մենք ազատվենք։ Եթե ինքը այդքանը չի հասկանում, թե կուստա չհասկանալու բան չկա, դա պարզ իրականություն է բոլորը։ Եթե ինքը չի չհասկանա, նույն աչքով էլ այդ Ռուբենին ենք նայելու, Ռուբեն Վարդանյանը, թող ինքը հասկանա, այդ կողքի իր այդ մի քանի խառախուռակա, այդ խառող լակոտները, մակոտները, դրանցից միջև չազատվի, առաջ չեն գնալու, ու խորհուրդ եմ տալի ինքը նորմալ մարդկանց հետ գործ բարնի։ Հա, որ այդ ասել եմ, մեզ ոչ մի բան պետք չի, մեզ պաշտոն չպետ, մեզ պետքա, որ մենք ստեղ ապրենք։ Ու այս ամենը, ես որ ասում եմ, ես դիտում կամ զզվելով հեռախոսիս հետ խոսում, պրամո էֆիր, սա ոչ մի հոգու խաթիր չի, վեճ սա ուղղակի ես ուզում, մեր իմ խոխեք ես, ես ստեղ ապրեմ, ես երկիրը, ինձ ուրիշ բան պետք չի։ Ես նորից ասում, մինչև ես սառանչից բրձ, մինչև Արայիկ Հարությունյանը չդատվի, չնստի, եւ ոչ միայն ինքը, ստեղ պեն չփոխվելու, ստեղ պեն չփոխվելու, Արայիկ Հարությունյան, դատվելու ես, կամ սատկելու ես, կամ դատվելու ես, Աստապ Բենդերի Պուտինըս դու ընտրել, ես ասալն, դու երևի նայած կլնես կինոն, թեև կասկածում եմ, վերջդ է տալնելու, դու կարմիր գիծը արդեն անցել ես, ու դու պատրաստ ես երկիրը հասնես Թշնամուն, բայց ոչ մեկ այլին, որովհետև եթե բացվի ձեր քաքերը արած քո այն մնացածների, ահա դու ձեր գերեզմաններ են քանդելու, ու դու արժանի ես նրան, որ քո երեխաները ամաչ են, որ դու ես նրանց հերը, հասկացա՞ր, դու հայի մեջից այսքան բան չկա, այսքանը ժողովուրդ, երբ խաբար լինի, ես ձեզ ասելու եմ, ինձ մի գրեք այդ խորհուրդները, բանը, եթե կարում եք ավելի լավ անեք, դուրս եկեք, արեք, գանք ձեր կողքը կանգնեք, սա ասում եմ լուրջ վիճակ է, ամեն քայլ մենք հավասարակշռված ենք անում, ու սա պերեդա չէ, որ ես ամեն օր դուրս գամ էֆիրով խոսամ, մի հատ էլ բողոքեք ասեք, ես նորից եմ ասում, բանը լինի ասելու, դուրս եմ գալու ասեմ, ինձ պետք չի ծերեբի տաներ, ինձ պետք չի մեղադրել կամ էլ ինչ-որ բան անել, այսքանը մենք գիտենք ինչ ենք անում, գիտենք կանոն ինչի ենք անում, ու անելու էլ ենք, շնորհակալություն, ինձ թվում է միասին մենք կարող ենք։